Ձեր աջակցությունը հայտնում եք Սամվել Կարապետյանին, ինչու եք եկել այստեղ։ Բայց որ նորմալ մարդ է կարող աջակցություն չհայտնել։ Մարդը ինչքան պետք է չսիրի երկիրը, որ աջակցություն չցուցաբերի։ Իշխանությունը ասում է, ձեր կամքով չեք եկել, նաև ձայնագրություններ հրապարակեցին, որտեղ Կարապետյանի թիմակիցները կաշառք են առաջարկում, դուք գումար եք վերցրել, որ եկել եք այստեղ։ Գիտեք ինչ, խնդիրը նրանում է, որ իշխանության այդ փոքր խմբակը ամբողջ հենարանը ընդունում է մարգինալ այն մասային, որը սեփական տրամաբանություն չունի եւ ինչ է կարծում, եթե ասենք ռուսական իշխանությունները օժանդակեին Սամվելին, դա կանեին 10 ամիս առաջ եւ ներողություն խնդրելով Սամվելին բաց կթողեին, նույնիսկ չէին էլ հասցնի կալանավորել։ Սա ինձ թվում է ավելի շուտ նպատակ ուներ աջակցություն հայտնել հենց Նիկոլին։ Չնայած ինքը 2 օր առաջ անմիջապես խոստովանեց, որ ինձանից լավ երբևիցե ոչ մեկ Ռուսաստանին չի ծառայել։ Սամվել ուղղակի այն մարդն է, որ իր համար բացարձակ արժեք է իր հայրենիքը, իր պետությունը, իր պետության անկախությունը։ Խնդիրն այսքան, ոչ ավել։